թե ինչ իրավիճակ է միջդիրքային հրետակոծությունից հետո սոտքում լրագրողները հնարավորություն չունեն ներկայացնելու։ Գյուղ մտնել մեզ չի հաջողվում։ Տեղում ռազմական ոստիկանությունն է ուժեղացված ծառայություն իրականացնում։ Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանն է եղել սոտքում։ Նա մեզ որոշ մանրամասներ ներկայացրեց իրավիճակից։ Ըստ Կարեն Սարգսյանի, գյուղում իրավիճակը հարաբերական կայուն է։ Մարզպետը հերքեց տեղեկությունները, թե գյուղից բնակիչները տարհանվել են, ավելին ասած գյուղացիները շարունակում են գյուղատնտեսական աշխատանքները։ Առավոտյան ժամը 6:00-ից սկսած ադրբեջանական կողմը եղել է սանձարձակ, հրետանային եւ ականանետային միջոցներ է կիրառել հայկական դիրքերի ուղությամբ, սոտ բնակավայրի վերին հատվածում գտնվող հայկական դիրքերի ուղությամբ, բնակավայրերին որպես այդպիսին վնաս չի հասցվել, բայց միջդիրքային կրակոցներ են եղել։ Առավոտյան ժամը 6-ին դուք երևի տեղյակ եք, որ հանքը չի աշխատում մեր ջամերին, իսկ տիրապետելով որ սահմանին կա լարվածություն եւ հրետակոծում են հայկական դիրքերը, հանքի տնօրինությունը որոշումը կայացրել, որ հանքը չաշխատի։ Շաբաթներ առաջ հանքի ուղությամբ էր կրակոցներ եղել եւ ստիպված բաց հատվածում դադարեցվել էր աշխատանքները։ Մինչեւ այս պահը դադարեցված են եղել աշխատանքները, թե շարունակվել են, ինչ տեղեկություն կարող եք հաղորդել։ Փորձ եղել է շարունակել բաց հանքում աշխատանքները իրականացնել, բայց ադրբեջանական կողմը միշտ սադրանքների է դիմել, վերջի ժամանակներում սադրանքների է դիմել, ինչի արդյունքում աշխատակիցների անվտանգության խնդիրների հաշվի առնելով չի շարունակվել բաց հանքում աշխատանքները։ Հաղորդվում է, որ 4 վիրավորներ կան, այլ տեղեկություններ ունեք վիրավոր զինծառայողների վերաբերյալ, թվի հետ կապված նաև։ 4 վիրավորները դա է իրականությունը, 4 վիրավորներից 2-ի վիճակը բավարար է, 2-ին է եղել միջին ծանրության, որոնք տեղափոխվել են Երևան։ Շտապօգնության աշխատակիցների հետ կապված պաշտպանության նախարարությունը կհայտնի, բայց այդ պահին շտապօգնությունը փորձում էր մոտենալ մեր վիրավորներին տեղահանելու և տեղափոխելու հոսպիտալ, որոնք որ իրենք թույլ չեն տվել։ Որոշ լրատվամիջոցներ ապատեղեկատվություն էին տրամադրում, թե որոշ բնակավայրերում տարանում է իրականացվել, ինչ չի համապատասխանում իրականությանը։ Ունեցել ենք քննարկում նաև վիճակի եւ այդ պայդրությամբ մեր ունեցածի գնահատում, ինչի արդյունքում որոշում չի կայացվել տարանում իրականացնելու եւ բնակիչները մնացել են իրենց բնակավայրերում, շարունակում են գյուղատնտեսական աշխատանքներ կազմակերպել, որովե խուճապային կամ այլ տրամադրություն չկա բնակիչների մոտ։ Արդյոք կրակոցները լսվել են սոտքին հարևանությամբ Վարդենիս քաղաքում։ Մենք այսօր փորձեցինք հենց բնակիչներից իմանալ։ Գիշերվա ժամը 3-ից կրակոցներ կու ժողովուրդ անհանգիստ վիճակի մեջ, երեխուն չեն իմացել, ուղարկել են դպրոց, մեկ էլ մեր ժամ հետո եկավ, շնչունչ կտրված, վախից էր երեխին, հետո հանգստացուցի, լավ էր հանգստացավ, խառ ահաբեկված վիճակ է էլի ժողովուրդ, արդեն մեզ սթից ձայնից, մեզ սթից թխկոցից գիտենք արդեն ես ինչ ակրում։ Վարդենիսում ձայները այդքան էլ չի լսվում, բացարձակապես, որտեղ մոտ 20 կիլոմետր հեռավորության վրա է դիրքերը, Վարդենիսում չի լսվել, բայց սոտքում լսելի է եղել։ 9-10 մոտ էլ սոտքում են եղել ժողովրդի տեղում, նույնիսկ մենք զարվացանք մեր հայ ժողովրդի պահվածքը, այնտեղ կրակոցներ էր, իսկ ներքևում դաշտում մարդիկ կարտոֆիլ էին ցանում, նույնիսկ բանջար ավակողները բանջար էին ավակում։ Լսվել են, լսվում են, միշտ էլ լսել ենք, ոչինչի չենք վախում, չենք էլ վախենալու, 44 օրյա պատերազմի ժամանակ էլ, բոլոր պատերազմների ժամանակ մենք ընդհանրապես տեղներիցս դուրս չենք եկել, մի քայլ էլ չենք գնացել, ու չենք էլ գնա։ 12-ից 20 դուրս է մեկել, երկրորդ դասան երեխաներով շրջապատված գնում ենք, տուն ես ուզում եմ իրանց ճանապարհեմ, որ չվախենան։ Մի հատ շատ ուժեղ տրակոց, բանը, Հարունչ կթռա, բաբշի սենց վախեցած, շուր եկավ, Ընկեր Սարգսյան, ասի մի վախի, Ազիզ ջան, ալի, տես հայրիկը դուս էր եկել, որ դիմավորի, ասի հայրիկը դեղա, ես քեզ կճանապարհ։ Մենք բնակվում ենք Շատվան գյուղում,
շատ մտիկ ասոտքին եւ այդ սահմանագծին, որտեղ տեղակայված են թշնամին, պարբերաբար լսվում է այդ կրակոցները, բայց ոչ միշտ են լրատվամիջոցներով հաղորդում։ Իսկ այսօր երևի որ կար վիրավորներ, ծաներ ստիպված հաղորդել են։